Մոսկվայի ժամանակակից հումանիտար ակադեմիան հայտարարում է ընդունելություն 2012-2013 ուսումնական տարվա միջին մասնագիտական, բարձրագույն բակալավրիատ, մագիստրատուրայի հիմնական կրթական ծրագրերի ուղղությամբ։ Ընդունելությունը իրականացվում է հետևյալ մասնագիտությունների գծով. իրավագիտություն, տնտեսագիտություն, մենեջմենթ, ինֆորմատիկա և հաշվողական տեխնիկա, հոգեբանություն, սոցիոլոգիա, լեզվաբանություն, փիլիսոփայություն, մանկավարժություն, քաղաքագիտություն, արվեստաբանություն։ 9-րդ դասարան ավարտածները կարող են ընդունվել միջին մասնագիտական կրթություն ստանալու համար։ Բարձրագույն կամ միջին մասնագիտական կրթություն ունեցողները որակավորման բարձրացման համար կարող են անցնել լրացուցիչ դասընթացներ։ Ուսման ավարտին շրջանավարտներին տրվում է Ռուսաստանի Դաշնության պետական նմուշի դիպլոմ։ Լրացուցիչ մասնագիտությունների համար կրթության ավարտին տրվում է պետական նմուշի փաստաթուղթ։ Ի հավելում դիպլոմին շրջանավարտներին տրվում է նաև համապատասխան միջազգային հավելված, որը ձևակերպված է ESTC սիստեմին համապատասխան, ինչպես նաև տրվում է Եվրոխորհրդի կողմից հաստատված ENIC ծրագրի, Եվրոհանձնաժողովի և UNESCO-ի կողմից հաստատված NARIC ծրագրի սերտիֆիկատ, ակադեմիայի դիպլոմի համապատասխանելիության մասին։